Ուշիկամ չէր, խակին չխոշ, շակեք ուրիշ տեղ գնանք։ Լավ, դե Սոնա, արի դու էլ ուրիշ բան կուտես։ Հետո այդ վիճակն է հավես։ Մի տարի է իրար հետ աշխատում ենք, միտեղ չեն գնաց համութը։ Հայրիկ, իսկականից շատ հավես կլինի։ Արաբոց շուտ կզարտնենք, տակ-տակ, խաշը, լավաշը կփրթենք մեջը չորացրած, ողկով, կոտիմով, արաղով, սխտորով, մի լավ տղավարի հավեսով խաշ կուտենք։ Լիլի, նատուրի դու տես խաշ պալեշիկ ես։ Հա, արի դա նատուրի, ինչ կա տեղ զարմանալու։ Չէ, Լիլ ջան, ուղղակի խաշը կովի ոտքերից են դնում, ոչ թե սիլիկովի։ Երեխեք, բայց ես եմ խաշի ուժեղ բալելշիկ։ Մենք չենք էլ կասկածում։ Դու դաժա անունը տես բռնացրել, Մաշ Խաշ։ Ստացի, Մաշա, դու ոնց ես խաշը ուտում, լավաշը սենց պրթում ես կովի վրա, օպշի ուտում ես։ Չէ, Տոմ, ես օպշի կով չեմ ուտում, իսկ հավ օպշի ուտում եմ, նենց որ զգուն շեղի։ Աղջիկներ, ես գիտեք, որ խաշը դժվար մարսվող ուտելիքը համարվում։ Սիրուն ջան, մենք որ հրագի երգերը մարսեցինք, խաշը ի՞նչ է վերջում մարսել։ Երեխեք, իսկ կարող ենք գնանք Արագածի դոշին ուտենք։ Լիլի, փոշու, միտքն էլ մենակ դոշերն են, վայ։ Իսկ ես առաջարկում եմ գնանք Ղարաբաղ, մեր սեփական տանը, մաքուր օդին, մաքուր թթի արաղով ուտենք։ Ես ինչ լավ բան ես առաջարկում, Տոմ ջան, կակրաս, կգնանք, ես ընդեղ կթողենք, հետ կգանք։ Մաշ, ես բայց մտածում էի քեզ ընդեղ թողենք։ Ինչի՞։ Ավելորդ սնարյադը մեր հայոց բանակին չի խանգարում։ Լսի, այդ չորացրած լավաշ, իսկ դու գիտես, որ խաշը ոսկորներին լավ է։ Հա, ու ինչ։ Հա, կարամ հանգիստ ոտերը պշրեմ, հետո դու խաշ ուտես, նորից կկպնի։ Լավ, միատը ստոպ տվեք ես բազարին, ժողովուրդ։ Մաշա, ինչ ես հակե Տոմայի կանալին։ Եկեք, միատ սիրուն կողնորոշվենք, տեսենք որտեղ ենք գնում։ Ինձ թվում է, ոչ մի տեղ էլ պետք չի գնալ։ Ինչի՞։ Դե ինչ պակաս իրար ոտեք ուտում, որ սխտորն է պակասում։ Սիրուն ջան, իսկ դու խաշ սիրում ես։ Թեև, այս Սոնա խաշին սիրելու բանա, որ սիրեմ։ Այ քյալա, մոժոր, մարդը տենց բան պտի ուտի։ Երեխեք, բայց մտածում եմ գնանք խաշ ուտենք, ուտել ենք իզուր, քունները ստանի քնենք։ Սարա, քնելուց է լավ բան։ Լիլիս, դու խաշը ոնց ես ուտում, մատերով թե գթալով։ Իհարկե մատերով, մատերով գթալը սիրուն վերցնում եմ ու ուտում եմ։ Երեխեք, բայց գիտեք, խաշը ամեն դեպքում մարդու առողջությանը վնաս է։ Սիրուն ջան, մարդու առողջությունից ես խոսում, բայց այ խեղճ կողը ինչ ասի։ Լավ աղջիկներ, ոբշում ռեշենով, վաղը նաստո գնում ենք խաշը։ Բայց խնդրում եմ, էլի մի հատ էվակուատորի համար վերցրեք, էլի ձեզ հետ։ Ինչի՞։ Մաշան, որ խմի, ոնց ենք տուն տանելու։ Ես ես բողկի պոչի հետ ոչ մի տեղ չեմ գնալու։ Երեխեք, որոշեք, կամ ես, կամ ինքը։ Որոշեցի, ոչ դու, ոչ էլ ինքը։ Ես էլ հասկացա, որ հաստատ ոչ մի տեղ չեն գնում։ Ձերնից Պողոս Պետրոս հաստատ դուրս չի գա։ Բայց ինչ ես տենց ասում, սիրուն։ Մաշ, այդ Պողոս էլ դուրս կգա, Պետրոս էլ դուրս կգա, Գրիգոր էլ դուրս կգա, Ադրբաս էլ դուրս կգա, ու եվս մի քանի հոգի։ Ոխ, Մաշ։ Լավ ծտեր, եկեք այդ խաշը աստավի տանենք, գնանք կլուբ, Պոլնի ատարվացա լինենք։ Չէ, երեխեք, եկեք չգնանք, գնալու ենք երկու բաժակ խմենք, հետո սկսենք պարելիքը տղայա գալու չամրվի, հա, երեխեք, եկեք գնանք։ Երեխեք, բայց որ գնանք կլուբ, ես չեմ պարելու։ Բնականաբար, ոչ մի կլուբում էլ ախրանիկը չի պարում։ Եթե ես այդ կլուբի ախրանիկն եմ, ուրեմն դու այդ կլուբի տրուբեն ես։ Երեխեք,
Իսկ կարող ա գնանք տղերքի ստրիպտիզ նոյենք։ Այ, Զարա, Հայաստանում տղերքի ստրիպտիզ չկա։ Կակ ռազ, դու էլ առաջինը կլինես, կբացես կլուբը ու հանգիստ քո համար կպարես աղբերս։ Դու ավելի լավ բերանդ փակես քուրս։ Աղջիկ, ներ չեք կարողանում մի քիչ-քիչ ագրեսիվ լինեք։ Բարի, համբերատար, սիրով իրար հանդեպ լինեք։ Չգիտեմ, խի եք այսքան ագրեսիվ լցված։ Սիրուն ջան, օրինակ, չես տեսնում բան եմ ասում, մի ընդհատի։ Համեն որ գնաք այդ կլուբ, զգուշ կլնեք, նենց բաներ չանեք, որ ձեզ նկարեն, քցեն ինտերնետ, խայտառակ լինենք։ Սիրուն ջան, բայց խայտառակ լինելու մեջ ի՞նչ վատ բան կա։ Դե դրա համար առաջարկում եմ գնանք Վրաստանում, մեկ անդեղ մեզ մարդ չի ճանաչում, հանգիստ կարանք ինչ ուզում ենք անենք։ Երեխեք, իսկ չի լինի վրացիներին բերենք ստեղ, որ ինչ ուզենք անենք, որ մեզ չճանաչեն։ Նիրի ջան, քո համար լավ նորություն ունեմ։ Աշխարհում արդեն սրտի, երիկամի, լյարդի փոխպատվաստում անում են։ Համբերի էլի ջանա, քիչ մնաց, քիչ մնաց։ Ինչի քիչ մնաց։ Դե հեսա ոնց էլ չնի ուղեղի փոխպատվաստում են կանը։ Չհասկացա։ Այ եմ վաղ կսկսես հասկանալ։ Ձեպշկի, բայց ինձ այդ Վրաստանի տարբերակը շատ դուր եկավ։ Կգնանք, լիքը տեսարժան վայրեր կտեսնենք, թանգարաններ կայցելենք։ Ոյ, Մաշա, ես ստիպված եմ քեզ տխրեցնել։ Ինչի՞։ Որովհետև Վրաստանում Խինկալիի թանգարան չկա։ Եթե մի քիչ շարունակես, Տոմ ջան, ես կտխրեցնեմ քո բոլոր բարեկամներին։ Է, դե լավ էլի, հաստատ տեղ գնացոք չեք դուք։ Մենակ խոսում եք։ Ինչ ես առաջարկում։ Դե առաջարկում եմ չխոսակ։ Կամ էլ գոնը ռեալ բաներից խոսակ։ Ճիշտ ասում Սիրունը, նադա սմատրես պրավցե վիգլազա։ Բայց ճիշտ ասում ես մեր միս կիսարուսախոսը։ Եթե տենց ա, եկեք ամեն մեկս մենակ ինչ ուզում ենք անենք։ Էի, Զարա, բայց ես մենակով չեմ կարա անեմ են ինչ ուզում եմ։ Բայց դու չես ուզում, Լիլի ջան։ Դե, օրինակ, կինո նայեմ։ Դե, հա մենակ նայի։ Էի, բայց մենակ ոնց նայեմ, Զարա, մեկը չլինի կողքս, որ ասի, ես ինչ ասեց, են ինչ ասեց։ Բարև ձեզ։ Հետո էլ ասում են 7-ը լավ թիվ ա։ Ոնց կարող ա լավ թիվ լինի, եթե 7 հոգով 1000 հոգու ժամանակ եք խլում։ Արխային Լուիզա ջան, հենց նոր դառանք 8։ Լուիզ, բայց ո՞ր էիր, Բուդայի հետ կյանքից էիր խոսում։ Չէ, ցիրկի տնորենի մոտ էի։ Ու ի՞նչ էիր խոսում ցիրկի տնորենի հետ։ Դե ասում էի, որ ցիրկը վերաբացվի, կարող ա ուզեն շակալով համար անեն։ Բա խոսել խոսել ա, միանգամից քո համար էլ խոսեիր։ Իսկ թվում ա իրանց հաստատ պետք կլինի մարդ ու անընդհատ սղոցում են, բայց բան չի լինում։ Լավ, Լերիկա, դու ավելի լավ ասա այսօր ինչ թեմայով եք սղոցում ժողովրդի ուղեղը։ Լսի, ուզում ենք գնանք խաշոտեն, կգաս կյանք։ Ես խաշ, ես խաշ չեմ սիրում, սխտորով ա։ Հա, ճիշտ ամոռացել էի, որ վամպիրներին սխտոր չի կարելի։ Հա, դրա փոխարեն գարամ միս եմ ուտում, որովհետև օգտակար ա։ Օգտակար է եւ հարմար։ Օգտակարը հասկացանք, բայց ինչով ա հարմար։ Զևսին զող մատուցելու համար։ Բարև ձեզ, աղջիկներ։ Այսօր ուրա հասել ձեր մտքի թռիչքը։ Կարճ ջան, որոշենք խայս սապրազի տանենք։ Կարող ա միանալ։ Շատ լավ բան եք մտածել, մենք էլ տղերքով քանի օր այդ ենք մտածում։ Լուրջ։ Հա, լուրջ, մտածում ենք երբ են աղջիկները ֆայմելու մեզ խաշի հրավիրեն։ Գնացեք պատրաստվելու, ապրեք։ Կար։ Կարեն։ Հա, Մարջ ջան։ Կար ջան, որ բոլորով գնանք խաշ ուտելու։ Ահա։ Կարող ա մենք երկուսը սխտոր չուտենք։ Սենց ասեմ, Մարջ ջան, ես մենակ սխտոր եմ ուտելու առանց խաշի։ Գնա պատրաստվի։
Հովհանես Սարգսյան եւ Սվեգարտ Սկուլ ու իհարկե Ոմս Կլաբի մեր հմաճաշատ ու տաղանդաշատ աղջիկներ, բարձր, բարձր, բարձր ճանապարհեք նրանց, շնորհակալություն, ընտիրեր ուղղակի։ Դե ինչ, բարի երեկո, բարի գալուստ Ոմս Կլաբ։ Մեր վերջին հանդիպումից անցել են ընդամենը 1 շաբաթ, իսկ մենք կրկին Շանթի եթերում ենք։ Ինչը նշանակում է, մենք կրկին պատրաստ ենք ձեզ ուրախացնելու ու միայն ձեր բարձր ծափարությունների ներքո բեմը տրամադրելու ենք Stories Edge-ին։ Դիմավորեք Ոմս Կլաբի բեմում Stories Edge։ Քոնչ Զիրոյան Սոնա Թոմազարա։ Գնացինք։ Այո, մենք դեռ ողջ ենք ու մենք միսիա ունենք ձեզ ամեն շաբաթ ուրախացնելու Story Stage-ով եւ չչարաշալով ձեր համբերությունը մի անգամից առաջին Story-ին, հեսա մեր ջահելը կբերի աթոռը։ Եվ մի անգամից առաջին Story-ին պատկերացնենք ուղակի Story։ Ախպեր ջան, ինձ Սևան կտանես։ Կտանեմ ախպեր ջան, նստի աչքիս վրա։ Ճաբա։ Աչքիս վրա մի նստի էլի, եթե նստի։ Իսկ կարամ շանսը հետը ստանեմ։ Ինչու՞ն։ Այ հեսի։ Հավ, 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 Ta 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 Ինչո՞ւ սա նույնը։ Նո։ Անկեր հասանք Սևան, քեզ կոնկրետ ուր դա պետք։ Ախպեր, հենց այդտեղ պայ։ Մի երկու ոտ տեղ մնացել է, սա գնամ։ Ուր ես գնում։ Քաշանոց։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին պատկերացրեք գաղտնի գործակալության, գաղտնի գործողության ժամանակ։ Ալո։ Բարո ուր ես։ Աղջի մարտական գործողությանը միջալ է։ Ճիշտ ասա, հաստատ գնացել է Սոճի, չէ՞ այդ։ Արա դիժը սողջի։ Էդի սեներա գալիսը տեղի։ Արա կարա կամենի սենա գալի հաջորդը։ Դուք կանի կասա զանգես մի չես։ Իջախչի։ Դիտի վրա հերախոսես անջատը, բայց ես կարող եմ գրանցում։ Արա եկել եմ նա բերի ցելերա գալի։ Միշտ եմ բալա։ Դուք կանը միացրոտ այնա։ Արա ինչես ուզում։ Դուք կարի մենք անեմ հաջող։ Գոգ ջան, հավատալ եմ ես քո դեմ այդքան հաց եմ դրել, ինչ ճիշտ ասա լրբերի հետ եք, չէ։ Հավատալ եմ ինձ։ Գործեն, հավատալ եմ, կրակում ես դե։ Դեֆես թայմը միացրեք տենա, չէ՞։ Հավատալ եմ, հավատալ եմ, գա կնեք, դա ինչ ուզում ես ասա։ Ինչ ես ասում ելա։ Դեֆես թայմը միացրեք տենա, չէ՞։ Հավատալ եմ, հավատալ եմ, գա կնեք, դա ինչ ուզում ես ասա։ Ինչ ես ասում ելա։ Դեֆես թայմը միացրեք տենա, չէ՞։ Հավատալ եմ, հավատալ եմ, գա կնեք, դա ինչ ուզում ես ասա։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին պատկերացրեք այգում։ Ինչ կասի։ Ասա ինչ չքնաղ այս կամեիկան, չէ։ Հրաշալի է։ Փափուկ, փափուկ նստած ենք 4 տախտակի վրա։ Բարև ձեզ։ Բարև։ Կները գել ես ռոմանտիկ պաուր ընդհատում եմ։ Ուղղակի մատ խնդրանքով եմ եկի կարամ դիմեմ։ Ինչ արել ցավը տանը։ Ցավը տանը մնգերուս այդ բաժանվել եմ։ Հա։ Ուզում եմ խանդի տեսարան էլի սարքեմ բեստամբ վիդեո անեմ տենա ցախկավի էլի։ Ում հետ անես վիդեոը։
Ընկերոջ, եթե կարելի, եթե մերժես ջանդամ, մի ախպեր, բայց որ չմերժես, քո կյանքին մեռնեմ, էլի։ Ա, վդիցդ երևում է, որ կարքին հավեսով տղա ես։ Էս շատ ներքև նայր, սապտան։ Վդիցդ, սա երևում հաստատ, սապտան։ Լավ, ախպեր, չշեղվենք, կարանք միատ քուրիգի է, տելի ոչ մի ազնակամը, պրոստը վիդյոնենք թոյնք ընդետ երկիմը ասում։ Հա, կարանք, չէ։ Իհարկե, կյան թրգենք իրան սեր, էլի սեր պարքել է։ Աթո խանդի գայելի էլի, հա, կլնի։ Հա, Շատ, շատ մերսի, շատ մերսի, ցավը տանեմ, շատ։ Քեզ մերսի, որ պալի տարիր ես լրբին։ Շնորհակալություն, պատկերացրեք հաջորդ ստորին, տեսակցություն կալանավայրում։ Կյանքս։ Հո, կյանքս։ Ոնց ես, ցավը տանեմ։ Ոնց պիտի լինեմ, լավ ենք, լավ ենք, մենք լավ, դու ոնց ես, դու ասաք ես միցաս։ Լավ, լավ, ոնց թիլնեմ։ Նորմոլ սմվում ես։ Հա, հա, ցավը տանեմ։ Կեզ լավ նայի, ցավը տանեմ, սիրում եմ կեզ, կարոտել եմ։ Ես էլ կեզ, կյանքս, միա տատի ինտուրտ Տատի մերնի, կոլալա քոր մնայցին յորընգարդու կոլա ճան, երնեմ ճան, ինչ տաղպայի լավնայիք է։ Տա ճան, միան, որկուր է թենի, որկուր է թենք, որկուր է թենք, որկուր է թենք, ծավտանեմ ախար, երբ դու զենց մեծացար, որկուրը լավ չի պարկացեր, չի կարողացավ գաքեր սինա, ոխ, վերջ, լավ, վերջ, տեսակցությունը ավարտվեց, սյո, կալանավորներ, գնացեք ձեր կամերները, դավայ, դավայ, գնացեք, շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացնենք մեքսիկական ռեստորանում։ Բարև քույրիկ ջան։ Բարև ձեզ։ Կացո բիբար ունեք։ Այո, ունեմ։ Մի 60,000 տուր էլի։ Դժվար տան։ Այ դες բրով տու, այն։ Ուղղակի միա չինացի աղջիկ եմ հավալեմ, որ խոսամ լեզուս հասկանա, էլի նի հաո։ Եվ մեր վերջին ստորին պատկերացրեք Մուրացկանը փողոցում։ Տանջված տղա եմ, չեմ տեսնում, օգնեք մարդիկ, օգնեք տանջված ապորը։ Չի տեսնում, ինչ մեղ կարի փոխտանք էլ է։ Արա, այսի շարլատանի մեկն արա։ Օգնեք մարդիկ, բարի մարդիկ, օգնեք։ Չէ, դա միչ ես խոսում, ոնց չէ, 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 հաստատ չի խափում, չէ։ Լավ էլ տենում ա, լավ էլ խափում ա ու լավ էլ ստացվում ա մոտը գնացում։ Ավելի մոշնի։ Չեմ տեսնում։ Մոշնի։ Դաժան կյանքը ինձ եկով կպվով։ Ես ինչ մոտ անցնում։ Վայ։ Տեսար, տեսար, որ չի տեսնում։ Չեմ տեսնում։ Մեղքով, չեմ տեսնում։ Ես փող ներսի ցավտան։ Ավր ես կյանքս։
Շնորհակալություն։ Այսօրվա ստորիները այսքանն էին։ Շնորհակալություն, որ դուք կաք, մենք էլ ամեն ինչ կանենք, որ ամեն շաբաթ ձեզ լավ տրամադրություն փոխանցենք։ Դեմ ստորի սեջներ հատուկ Women's Club-ի համար։ Շնորհակալություն Stories Edge-ին, եւս մեկ անգամ ծափարենք, շնորհակալություն մեզ բարձր դրամատուրգություն ապահովելու համար, Լուզը։ Նրան սիրում են շատերը, քանի որ նա խոսում է բացառապես ճշմարտության մասին, բայց ճշմարտությունը վերածելով հումորի։ Women's Club-ում եկել է ստենդափի ժամանակը եւ այս պահին մենք միասին դիմավորելու ենք Հայաստանում ստենդափ ժանրը տարածողներից մեկին։ Բարձր ծափարություններով դիմավորում ենք Գորին, գնացին։ Բարի երեկո, բարի երեկո, եկեք բարձր ծափարություն ձեր դրամատուրգինը փոխանցենք հեռուստադիտողին։ Ես վերջերս գնացել էի հագուստի խանութ ու հանդերձարանում հագել էի սառոշկա, սառոշկեն փորձում էի ու դուրս եկա, տեսա որ այդ նույն սառոշկից մի հատ աղջիկ էլ է հագել։ Որ աշխատողին ասում եմ, ախպերս, բաս մեր էսի տղու սառոշկայա, ասում է, դա էտի յունիսեքսը, համ տղեն կարա հակնի, համ աղջիկը։ Իսկ կարող ես քո դեմքն էլ յունիսեքս, համ տղեն կարա բոքսի, համ աղջիկը։ Հետո տեսա այդ տղու ժեստիկուլացիայից ու ասես խոսալուց հասկացա, որ ինչի մասին է խոսքը, ինքը տեղով յունիսեքս է։ Ու այն, որ շորերը դարել են յունիսեքս, դա ձեռը տալիս աղջիկներին, որտեվ աղջիկներն են հագնում տղերքի սառոշկեքը, տղերքի շալվարները, նշի, որ մենք կաբլուկ ու լիֆ ենք հագնում։ Այսինքն ի՞նչ է դուրս գալիս, եթե առաջ տղերքը սառիտ գնալուց ասենք շոր չենք ունենում, մեր ընկերներից էինք վերցնում, հիմա հանգիստ կարանք ասենք, կյանքս հարսանիքի է, մի հատ շորիկներից հետո գցեմ վրաս գնամ։ Առաջ ո՞նց էր, ասենք, կինը տղամարդու սառոշկեն հագնում էր բուրըն գիշերվանից հետո, առավոտ շուտ։ Այսինքն ի՞նչ է դուրս գալիս, եթե յունիսեքս է, հիմա արդեն կարա ոչ միայն սառոշկեն հագնի, այլ շարվարն ու կոշիկները ու գնա գործի։ Մի հատ յունիսեքս բանը, որ ես շուտվանից իմացել եմ, դա տան չստիկն է եղել։ Այո, միակ յունիսեքս բանը դա տան չստիկն է, որ գիշերվա կեսին դուրս ես գալիս, շտապ պիտի գնաս զուգարանը, կապչունի ում չստիկն է։ Կապչունի, որ 34 ռազմերի կանաչ մատով չստիկը, ասես բուտ մատով մտնում ես մեջը, մի կերպ գնում ես, մի կերպ ոտից դուրս է գալի, հետո սահքում ես գնում ես, ասես պրիատնի նստում ես, բայց ամենապրիատնի պահը, որ չստիկից հանում ես ոտը, դնում ես այդ ծիոպլի պոլինս սկայֆա տալին ես։ Միակ բանը, որ տղերքի համար լավ է յունիսեքս հասկացողության մեջ, այդ յունիսեքս դուխին է, որ գնաս տուն կնիկը տաս, ես ի՞նչ կանացի դուխը հոտա վրայիցդ գալի, ասես քյոնք ջան, էսի յունիսեքս է, մեր վասպուրի դուխին է։ Աղջիկներ, դուք ասում եք յունիսեքսա ու մեր շալվարները հագնում եք, ասում եք յունիսեքսա ու մեր սառոշկեքը հագնում եք, արա մի օր չեղա մեր համար ախելքալակցիկի հետ հագնեք։ Քիք կռիվը ասենք յունիսեքս շիխի, բազար փագել է յունիսեքս չի։ Կամ եթե տենց է, եկեք ամեն ինչը սարքենք յունիսեքս։ Ռեստորանում հաշիվ փագել է, ինչի՞ յունիսեքս չի։ Ինչո՞ւ մենակ տղեն փագում։ Մանավանդ որ չգիտես վերջում ձեր մեջ յունիսեքս կլինի, չի լինի։ Լավ աղջիկներ, եթե շորերը սեր չի ճանաչում, եկեք կենցաղային գործերն էլ թող սեր չճանաչի։ Կենցաղային գործերը թող լինի յունիսեքս։ Ինչա որոշվել որ ռազետկա սարքելը տղու գործ է, կամ ասենք 10-րդ հարգում անտենեն դզելը կռիշում տղու գործ է։ Ինչա որ մավան վտանգ ունեցող գործերը համարվում են տղու գործ։ Ինչպես կարող տղեք, մենք ենք սխալ, որ ժամանակին հեշտ գործեր ասել ենք ղզիկ գործ է։ Եկեք սրանից հետո ասենք բարդ գործերին ասենք ղզիկ գործ է։ Արա լավ, արա մենակով դիվանը հանել ես 10-րդ հարգ, արա դու ղզիկ չես։ Գնա տղավարի սերիալըդ միացա բրինձ մաքրի, գնա լվացքը տղավարի փռի, ինչի շինարարք ինչ կա, այդ պատասխանատու գործը, գիտեք ինչի, որտև կանայք տնաքանդ են։ Կանայք տնաքանդ են, տղամարդիկ են շինարար, դրա համար կա ժողովրդական խոսք, տնաշենի կնիկ։ Եկեք կենցաղային որոշումներն էլ դարձնենք յունիսեքս։ Ինչի՞ է միշտ կինը որոշում, աբոյը ինչ գույն լինի, զանավեսկեն ինչ ձևի լինի։ Որպես ես, այս տան տղամարդն եմ, ես չեմ կարա որոշեմ ինչ գույնի աբոյի վրա բոբոն հանեմ քսեմ։
Մե որ ասում ես լավ, ոչինչ ոչ քեզ, արի դիզայներ կան, չեն դիզայները գալիս ասում է, ես կարծում եմ սենյակում ոնց էր կարալվի աբոյ եք սազի ու հասկանում ես, որ էլի որոշողը տղամարդ չի։ Տղամարդը ոչ մի բան չի որոշում, միշտ կինն է որոշում, ինձ թվում է դրա համար է, որ կանանց ցուցամատը ավելի երկար է, քան այս ամուսնական մատը։ Էդ իրոք տենց է, կարաք ստուգեք, կանայք, տղերքի մոտ տենց չի, կամ հավասար է, կամ կարճ է։ Գիտեք ինչի է կանանց ցուցամատը ավելի երկար, քան ամուսնական մատը, որ ամուսնանան ու այդ երկար մատով ցույց տան, ասեն, «Այ, այն շորիկն եմ ուզում, այս մշկեն եմ ուզում, այն կաբլուկն եմ ուզում»։ Իսկ տղերքի ամենակարճ ու հաստ մատը որն է, բութը, որ ասեն, «Արը»։ Հիմա նաև կան յունիսեքս պրիչոսկեք։ Հիմա նաև կան յունիսեքս պրիչոսկեք են, որ աղջիկները կարճ են կտրում տղերքի նման, տղերքը երկար են պահում աղջիկների նման, աղջիկները տղավարի շորեր են հագնում, ու որ հարսանիք լինի, այնքան խառն ամեն ինչ, որ քահանան պետք է ասի, «Լը մի րոպե, ում եմ ասում տերես, ում եմ ասում հնազանդը»։ Այդ հարսանիքի ժամանակը չես հասկանում, ով է քահանան, որտեղ իմիկվա ջահելությունը ինչ է, սուս երկար թրաշով են տղեքը սև շորերով, խաչերով, բան մարդ չգիտի ու մաչը պաչի։ Facebook-ի էջեր էլ կան unisex, այն որ գինն ու տղամարդը նույն էջով են մտնում։ Էդ էլ է աղջիկների արածը, որ տղերքը ուրիշ աղջիկների հետ չխոսան, այն որ նկար են գցում, գրում են «ես ու կյանքս»։ Չես հասկանում ով է եսը, ով է կյանքը։ Եթե որ էջը թերթում ես, մյուս պոստերից արդեն կարաս հասկանաս, որտեղ մի պոստը պուպսիկ կատվի նկարը, մյուս պոստում գրածը վաճառվում է 94 թվականի Opel։ Աղջիկը ավտոներն էլ են իրանց սովորել, ավտոներն էլ են արդեն unisex, այն որ աղջիկը լյուբայ ավտո կարա քշի, ռեյնջից սկսած մինչև յաշիկ։ Իսկ դուք ո՞նց եք պատկերացնում, ես երկար թրաշով տղեն, բրուտալ տղեն, ասենք քշի Volkswagen Jeep, որ թրաշը ավելի երկար է, քան այդ ավտոն։ Հիմա աղջիկներ կգտնվենք, ասեն, «Դե լավ, դե ինչ եք տարանջատում, 21-րդ դարն է, աղջիկն ու տղեն հավասար են, կինն ու տղամարդը հավասար են»։ Այս ժամանակին, որ տատս ասեր, որ կինն ու տղամարդը հավասար են, պապը ստատուս կհավասար ասեր հողին։ Դրա համար այն ժամանակներում ամուսնանալը հեշտ է եղել։ Ինչ աբոյի գույն, ինչ զանավեսկի ձև, ոնց է, որ հիմա աղջիկն ու տղեն պետք է ընդհանուր բաներ գտնեն, չէ՞, որ ինչ նման ենք ամուսնանանք, դու ինչ երաժշտություն ես սիրում, դու ինչ ֆիլմ ես սիրում, այն ժամանակ ո՞նց է եղել։ «Դու Պեպո նայել ես, հա, ես էլ»։ Մաքսիմում հետո աղջիկը հարցներ ասեր, «Իս դու արև սիրում ես, հա, սիրում եմ, ես ինչ նման ենք, թխի տոկա, ես դու էլ աշ ձերուն ես, ես ինչ նման ենք»։ Աղջիկներ, բայց ինչքան էլ ամեն ինչ դուք դարձնեք unisex ու օգտագործեք, մի բան կա, որ դուք չեք կարա դարձնեք unisex, այդ տղունն է։ Չէ, դրա հետ չէ։ Միակ բանը, որ չի կարա լինի unisex, պետք է մենակ տղեր կօգտագործեն, այդ ծակ նասկինա։ Եվ բութը սենց դուրս է գալիս։ Ինչի համար կարա մենակ տղեր կօգտագործեն, որտեվ ծակ նասկու ճիշտ օգտագործելու ձևը գիտեմ մենակ տղերքը, որ ասես ծալում ես մատի արանքը, ուսին ծաշտում ես։ Շնորհակալություն, գոր, հատուկում ես կլավի համար, մերսի։Հարազատ արդեն դարձած մարդիկ եմ մեզ տեսնում, ընկերներ կարելի արդեն ասել, բարի երեկո, Ալբերտ ջան։ Բարի ջան, բարև գորջան։ Բարի երեկո, Women's Club-ի ռեզիդենտների։ Բայց ամեն դեպքում ներկայացեք, կրկին։ Ալբերտ Սարոյան, Սարոյան ջանի խանութ-սրահի մենեջեր, բազմաթիվ մեր հաճախորդների խնդրանքով։ Էլի եկել եք Women's Club։ Եվս այդպես։ Բազմաթիվ հաճախորդների խնդրանքով եւս 5 օր պիտոնի բնական կաշվից պատրաստված բաճկոնը ձեղջվելու է 333,000 դրամ։ Այս անգամ թույլ տվեք Կարեն ջան, ահա, ցույց տալ մեր բաճկոնը, բայց այս անգամ քեզ եմ
տալիս Կարեն ջան, որովհետև նախորդ անգամ ոնց որ մեկ օրը գոլիսներում ռեալիզացրեց Բաշկոնը, տենց էլ մեջը հասավ։ Հա, հետ չես տվել։ Միշտ էլ հա, լավ սանը։ Սա այն Բաշկոնն է, որ արժի 333,000 դրամ։ Հասարուն, եթե դուք կրկին մեզ մոտ եք ու հաճախորդները խնդրել են, այսինքն Բաշկոնները լավ վաճառվում են։ Այո։ Առաջի անգամ գիտեք, չէ՞, կյանքում սենց կուրտկա չեմ հագել։ Եվ Սազումա։ Մեծ հայելի մեջ ուղակի նայեմ կամ գործ։ Ահա։ Չէ, չարենց իմ նման չի հեսա, կգա հայելի մեջ նայեմ։ Աբա ջան, ուրիշ ինչ նորություններ ունեք։ Մյուս ակցենտները մասնա։ Սազումա պիջակս։ Շատ, շատ։ Մնացած մեր նորությունների եւ ակցիաների մասին կտեղեկացնի մեր PR մենեջերը։ Բարև ձեզ։ Մերի Մաթևոսյան, Սարյոջյանի խանութրահի PR մենեջեր։ Ինչպես միշտ այս անգամ եւս մենք եկել ենք ներկայացնելու մեր առաջիկա ակցիաներն ու զեղչերը։ Դեկտեմբերի 1-ից 5-ը ունենք ակցիա, որի շրջանակներում ցանկացած կոշիկի տեսակներ գնելիս նվեր կստանաք 35,000 դրամ արժողությամբ պիտոնի բնական կաշվի եւ կտորի համադրությամբ աշնանային բլուզ։ Այ մեր մենեջեր Ալբերտը հայքել է, խնդրեմ կարող եք ցուցադրել, տեսնել։ Այս բլուզը տալիս եք նվեր, երբ որ կոշիկ են առնում։ Այո, ցանկացած մոդելի կոշիկ գնելու դեպքում։ Ցանկացած գնի, ցանկացած մոդելի։ Այո։ Հետո տալիս եք բլուզ։ Ալբերտ ջան, մենք գալա գնանք հայելու մեջ նայենք իրար։ Ամանորին ընդառաջ մենք գիտենք, որ մենք հայերը սիրում ենք առհասարակ ամանորը դիմավորել նոր շորով։ Այդ առիթով ամսի դեկտեմբերի 29-ին, 30-ին եւ 31-ին մենք ունենալու ենք ակցիա, այնպես որ բոլոր տղաները եւ աղջիկները կարող են շտապել նվերներ գնելու եւ կրկին գնելով ցանկացած մոդելի կոշիկ նվեր են ստանալու 35,000 դրամ արժողությամբ պիտոնի բնական կաշվից եւ կտորի համադրությամբ Սարոջյանի բրենդի այս բլուզը, որը հայքել է Ալբերտը։ Իդեպ, քանի որ մենք գտնվում ենք ամենահումորային նախագծում, մենք Սարոջյանի խանութ սրահի աշխատակիցներով մտածել ենք հումորային ակցիա 2020 թվականի հունվարի 2-ից 9-ը բոլոր այն համարձակ հաճախորդները, ովքեր խանութ սրահ կմոտենան Ձմեռ Պապի կամ Ձյունանուշի հագուստով, իրենց նախընտրած կոշիկի մոդելը կարող են գնել կես գնով։ 50% զեղչ։ Այո։ Դրա համար դեկտեմբեր հունվարի 2-ից մինչև հունվարի 9-ը ուղակի պետք է գալ Ձմեռ Պապիկի շորով կամ Ձյունանուշի շորով։ Այո։ Իսկ եթե տղեն գալիս է Ձյունանուշի շորով։ Եթե գալիս է Ձյունանուշի շորով։ Շատ համարձակ։ Չենք թողում ներս։ Այդ դեպքում մենք իրանք վաճառենք աղջիկա կոշիկի մոդել։ Դե կգամ։ Մենք ավանդույթները չխախտելով մեզ հետ բերել ենք նվերներ։ Ունենք նվեր հանդիսատեսի համար։ Հանդիսատեսի համար, իսկ լինի Մերի ջան։ Իսկ լինի ես նստեմ հանդիսատես ես քո այն։ Սենց անենք։ Մյա հարցնեմ, ով կա դահլիճում, որ հենց հիմա Սարոջյանից ինչ որ մի բան կա իր վրա, հագուստ, աքսեսուար ու հենց իրան էլ նվիրենք։ Մենք համաձայն ենք։ Իմ վրա Սարոջյանից բան կա, բայց չեմ կարող ցույց տալ։ Սեղանից դստոք։ Ահա, ունենք գլխարկ եւ ունենք տուփ, որի մեջ կա կրակայրիչ, կա այսպիսի բրասլետ եւ կա դրամապանակ, գոր, կո դրամապանակ։ Այո, երկուսն էլ պիտոնի բնական կաշվից։ Լավ, ով կա սրահում, կարող ենք տեսնել։ Դուք համեցեք այստեղ։ Բար երեկո ձեզ։ Բար ձեզ։ Ես ճիշտ ասած տղա եի սպասում, որ բեմ կբարձրանա։ Ներկայացեք, խնդրեմ։ Անի է անունս։ Անի ջան, դուք օգտվում եք Սարոջյանի խանութ-սրահից։ Այո, նվերներ եմ գնել եղբայրներիս համար։ Ահա։ Ստացել եմ նվեր Ստևնոսներին։ Իսկ կա էլի սրահում մարդ։ Այո։ Այո։ Չէ, որ Սարոջյանի ա գրում, գիտենք որ մարդ կա սա։ Օրինակ ի՞նչ։ Բաշկոն եւ Զուկ։ Կոշիկ, կոշիկ։ Կոշիկ։ Իսկ կլինի կիսենք այդ դեպքում, երկու հոգի կան։ Իհարկե կլինի։ Որը խորուրդ կտա։ Ես որը խորուրդ կտամ։ Գլխարկա։ Քանի որ դուք արդեն Թևնոց ունեք, երևի սիրում եք գլխարկ։ Այո, իհարկե։ Նայ, գլխարկի մատերիալը շատ է, կարա կտրտեք, նաև Թևնոց։ Գլինի։ Դե կրակայրիչ ձեզ։ Եղբայր ունեմ։ Եղբայրը ծխում է։ Այո։ Ասենք թող թարգի գլխարկ դնի։ Մենք դեմ ենք ծխելու։ Չէ։ Լավ, մամսա։ Ձեզ տամ կրակայրիչ եւ բան, գլխարկ։
Այո։ Գլխարկով կծխի։ Եվ կխնդրեմ, որպեսզի դուք մոտենաք։ Անի ջան, շնորհակալություն ձեզ, կարող եք շնորհակալություն անի ջան։ Ձեզ նույնպես նվերների համար։ Կանոնակնկալներ են լինում Women's Club-ում։ Որ խնդրեմ, կմոտենաք առանց ամաչելու։ Տեսեք նվեր քերեցի ձեզ համար։ Ինչ։ Ամաչում եք։ Ահա, մի հատ ցույց տվեք, կամերաները թող նկարեն, հետո ոնց որ հեռուստատեսությամբ կամաչեք։ Ահա։ Դրամապանակ եւ այս բրասլետը փոխանցեք այս սենց Սարաֆանի ռադիոյի նման, սենց գոնե ձեր անունը ասեք, սենց շնորհակալություն հայտնենք։ Արսեն։ Ահա, ամաչկոտ Արսենին բարձր ծափարում ենք, նա արժանացավ հանգանոց եւ շքեղ նվերի։ Շնորհակալություն։ Գորջան, հիմա մոտեցավ քո ամենասիրելի պահը, նվերներ Գորի եւ Կարենի համար։ Փոխանցեմ, թող Ալբերտը ներկայացնի այս անգամ ձեզ ինչ ենք նվիրելու։ Խնդրեմ, Ալբերտ ջան, խնդրեմ։ Բադրյանից սկսենք։ Ինչպես գիտեք, Սարոյանի բրենդը արտադրում է ժամացույցներ, ձեզ այս անգամ կնվիրենք ժամացույց։ Կակրաս, ես էլ ժամացույց չունեի, Աբո ջան։ Շատ շատ շնորհակալություն, Մերի ջան, շնորհակալություն Սարոյանի խանութ սրահին։ Ուղղակի ժամացույցը մեծ չի թեվիս։ Այս ժամացույցները բնական, պիտոնի բնական կաշվից են եւ մեխանիզմը գտնվում է 1 տարի երաշխիքի մեջ։ Ահա։ Պիտոնի բնական կաշվից, բայց միայն այս ռիմենին։ Այո, նաեւ դաշտը։ Չէ, ուզում եմ ասեմ, սլակները պիտոնի բնական կաշվից են, դուք արդեն տպավորությունա որ աշխարը պիտոնի բնական կաշվից։ Կավասլակը պիտոնի փոչ են։ Չէ, իրականում շատ գեղեցիկ է։ Գնահատեք։ Ինչ որ հավանեցիք, շնորհավոր։ Որքան գիտեմ, այս ժամերը նաև արտահանում եք երկրի Հայաստանից դուրս։ Այո։ Սարոյանի խանութ սրահին եւս մեկ անգամ բարձր ծափարենք, շնորհակալություն։ Համեցեք Սարոյանի խանութ սրահ, օգտվեք զեղչերից, օգտվեք ակցիաներից եւ համեցեք Women's Club ու ստացեք նվերներ։ Ձեզ չփվում էին Չարենցը եւ իհարկե Գորը։ Մերսի։ Շնորհակալություն։ Women's Club-ը պատրաստել է մի համար, որն առավել քան վստահ եմ, որ կհագեցնի ձեր հումորային քաղցը։ Այսպիսի համար Women's Club-ի բեմում ամուսնական առաջին գիշեր։ Հետաքրքիր է։ Իսկ թե ինչ է տեղի ունենալու հաջորդիվ, կդիտեք ինքներդ։ Գնացեք։ Հարսիկ ջան, այ շատ ուրախալին ձեզի։ Նախ եւ առաջ շնորհավորում եմ հարսանյաց կապակցությամբ ու ուզում եմ հիշացնել, որ տղես մի փոքր ամաշկոտա։ Մի փոքր ամաշկոտա որնա, մի փոքր քաշվումա։ Ահա։ Մի փոքր քաշվելը որնա, մի քիչ ոնց ասեմ, որ ճիշտ է լի։ Լոխա։ Ու լավ է, որ ես քեզ իր հետ ծանոթացեցի։ Այս 5 տարի ա թորը ուզում ունենամ, տենց աղջիկ չկա էլի, որ կարանա իր սիրտը շայի։ Ավելցի սիրտը չէ։ Ջոգի։ Սիրտը էլ է։ Հասկացա, հասկացա քեսրար հայրիկ։ Մի մտածի, ես մինչև հիմա ինչ ջնջել եմ, միշտ շահել եմ։ Շատ ապրես, ուրեմն նա ինչ ես անում։ Ջնջախի դրան։ Լայ։ Եթե ին ամիս հետո թորը ծնվում, հա, ու հիվանդանոցի դեմը քես 50000 դոլար նվեր եմ անում։ Դրանից բացի, ամեն 6 ամիսը 1 20000 դոլար ավել փող եմ տալիս քրտաջան աշխատանքիդ համար։ Ոյ փոփո ջան։ Լուրջ ես ասում։ Հապայալով։ Հա, բայց ին ամիսը շատ երկար է։ Ես ամեն ինչ կանեմ, որ 7 ամսում երեխա ունենամ, որ ավելի շուտ թոռ ունենաս, պապ։ Հա, հայելի իրա ջան, դու ես ասում։ Ասենք խոսքի թոռ ունենամ, գոնե թորանս անունով, էլի, բիզնեսների սանունները դնեմ, ասենք ինչքանով է ճիշտ հնչում։ Բանա, էլի, անատական մերսման սրա քեղամ։ Դեղեց գուցան սրա քեղամ, կամ ներտաս գեստի խանութ սուիթ քեղամ։ Համի։ Նայ, չեմ երկարացնում, ձեզից ինչ ասնեմ։ Ես այսօր իրիկուն լսեմ գորոց ու ճռոց։ Անես որ ճռացավ եք իրար։ Կանչի, կանչի թողա։ Էկար Ստեփան։ Հայ, կամայ ձերևիտ է գնամ, հաջողություն ձեզ։ Չի, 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 չի,
Вообще ты есть тэгэм парком, бать это кэс тэг хармара, то есть тэг кэнэс, кэгэнам залом кэгэнам стэйси. Ари. Ари хангис парки. Ай, Раджа. Дуиш чэс хангари. Окей. Элэ ми банэл кокнэс. Лурч. Паре гишэр. Кэнум эс? Հա, այսօր շատ հոգնեցի։ Բա ես էլ եմ ուզում հոգնեմ։ Ես էլ եմ ուզում էներգիա ծախսեմ։ Ես քեզ լավ խորհուրդ կարամ տամ։ Կարաս ես անկողնու շուրջ մի ժամ վազես, հոգնես, գաս պարկես քնես, բարի գիշեր։ Իսկ ես առաջարկում եմ այդ մի ժամը մենք ուրիշ բանի վրա ծախսենք, հա։ Ճիշտ ես չեմ հասկանում ինչ ես ասում։ Լսի, դու չես պատրաստվում ստարով սկսվող մի բան անես, հը? Գնա։ Չէ, այդ ուր գնաս հազիվեք էլ ես։ Միա ձերը տուր։ Զգում ես սիրտս ոնց հախըթում, հա? Զգում ես։ Դե մի հատ մյուս ձեռքդ էլ դիր աջ սրտիս վրա։ Ո՞ ես երեխա չեմ, Իրա ջան, ես գիտեմ, որ մարդիկ մի սիրտ ունեն, ախ ընտրեմ ինձ ձեռմիա։ Լսի Ստեփան, քո քերին քեզ չի տարել տեղ մեղ, որ աչքերդ բացվի, հա։ Տարել է, ոնց չի տարել։ Հետո։ Դե տարավ բոքսի տվին աչքս բացի։ Ստեփան։ Նոր ամուսնացածները ի՞նչ են անում, հա։ Արա։ Ես ուրա։ Այդ բայց ի՞նչ ես անում։ Facebook-ում նշում եմ, որ մի վբրակ է։ Արա, ես լրիվ վբրակա։ Ուսի։ Ես ուզում եմ այսօր մենք երկուսով տականանք։ Ուզում ես թենիս խաղանք։ Ի՞նչ թենիս։ Ուզում եմ այսպես ձեներ հանենք։ Ահ։ Ուզում ես բալշոյ թենիս խաղանք։ Ի՞նչ բալշոյ թենիս։ Դու ռոմանտիկ կինոներ չես նայել։ Նայել եմ, օրինակ Տիտանիկը։ Ապրես։ Բա Տիտանիկի վերջում աղջիկն ու տղան ի՞նչ էին անում։ Ճիշտ ասած, եթե չեմ սխալվում, տղան խեղդվել, աղջիկն է զռում է։ Ես մինչև այսբերգին խփելը մեքենայի մեջ ի՞նչ էին անում։ Ահա, դու այն դրվագի հետ ես, որ աղջիկը սենց մեքենայի ներսից գոլոր շապատ շուշայի վրա ձեռքը սենց իջացնում էր։ Հա։ Հա, հիշում եմ։ Հիշում ես, բայց ի՞նչ էին անում, որ գոլոր շի էր եղել, հա։ Ճիշտ ասած, այդ ֆիլմում միակ տեղնա, որ չեմ հասկացա, ինչ էր կատարվում ներսում։ Համեն ռեժիսորներ կան, որ իրենց չես հասկանում, էլի, օրինակ Ջեյմս Կեմերոնը, Վիգեն Չալդրանյանը։ Իսկ գերմանական կինո նայել ես։ Այո, ընկերներով հավաքվում գնում նայում ենք։ Ապրես, կարաս նայածը ցույց տաս։ Զապրստը։ Դավայ, ուդիվլայ։ Շվայն են պախտիզանիս։ Զորդար է Շվանշտայգեր, այն հավանեցի։ Բայց դու ինձ միջև էլ չհասկացար։ Նայ, կինո թատրոններում զույգերը վերջին շարքում ի՞նչ են անում։ Պաճվում են։ Ապրես, դե հիմա պատկերացրու, մենք կինո թատրոնում նստած ենք։ Հեսա պատկերացնեմ։ Ի՞նչ ի՞նչ ես անում։ Նայեմ եմ տենամ ով ա պաճվում։ Եսի Ստեփան, մամա դու պապատ ինչ են անել, որ դու ծնվել ես։ Եթե չեմ սարվում, պապան ծաղիքներ ա բերել մամային, մաման էլ ինձ գրկած պարկած ա էրել։ Իսկ դրանից իննը ամիս առաջ ինչ են արել, հմ։ Ինչ իմ անամ ինչ են արել, ես հիվանդանոցում իմ համար պարկած եմ էրել։ Անլոգիկ հարցեր ա։ Լսի, հեչ եղել ա, որ պապայիդ հետ տելևիզոր նայես ու պապատ քեզ ուղարկի ջրի։ Հա, մի անգամ տենց դեպք եղել ա, ճիշտ ասած։
Eto, urjure bereți sirțili vizără papan, ince n-ai, hă? Hete ca, te-sau papan, Barcelona păsânjă hagnă, n-ai, Barcelona veți pe cahtă mer păsânjă. Ai treaba, etem uzum! Uzum, veți mechinți hahteți, ați ca numesc? Mi-at hetri care a eli? E pasă palisem, du prostă băzi! Irajan, ies etcan e sporta incem. Ia, sporta inces, sporta inces. Աչքերդ փակի, ես ամեն ինչ կանեմ։ Չէ, ես մտությունից վախենում եմ։ Դա ո՞նց ես քնում։ Ինչ եմ քնում։ Հասկացանք, որ չես քնում։ Լավ, չես քնում, չես քնում։ Գոնե կարաս նենց անես, հարևանները զարտնեն, հա՞։ Զապրստը։ Դավայ։ Մի վարկան սպասի, պետք է պատրաստվել էլի։ Ապրես։ Մի վարկան։ Ինչի՞ս։ Բախում ես դրելից։ Բախտը տաղեմ իրա։ Իրեջան, ինչ ես լացում, բախում ես դրելից։ Այ, լացում եմ, որովհետև ուզում եմ մենք հիմա նենց բան անենք, որ հետո մի միատ ծխենք։ Ուզում ես պլոտնի հաց ուտենք։ Հաց ուտել, ու չկու մի կտ հաց ուտել, նա, չես ասկանում ուր եմ տանում խոսակցությունը, հմ, ուր եմ տանում։ Վապչե չեմ ասկանում։ Միատ, նեղ անձնական հարց, դու քանի անգամ ես աղջկա հետ եղեն անկողնում։ Երեք։ Զերո։ Չտա, դու զերո ես, զերո։ Լավ, խաղերից ո՞նց ես։ Շատ լավ եմ խաղերից, GTA-ում սիրում շաշկի։ Նա ինչ խաղ ենք խաղում։ Ես ոստիկանն եմ, իսկ դու հանցագործը։ Հիմա ես քեզ պիտի ձերբակալեմ, մեր ձերքերով։ Ահա որ ձերբակալես, ինչ պապաս ինձ հարուստ մարդ է, որ մի քիչ ծանոթներին ինչ շուտ բաց կթողնեմ ինձ։ Դա ի՞նչ պապա, ձերքերը դուրստեղ ասում եմ։ Մի արա, ի՞նչ ես անում։ Բա իրեն ի՞նչ է գա պամագիցի պապա ձերբակալում է ասել։ Հա, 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 ոնց օն լավություն եմ լսում, հա, ես եկա ինձ արա։ Պապա ինձ ուզում է ձերբակալին դատեն։ Այ քան դարտի օշմերը։ Արա, քեզի չպետք է ձերբակալեն, քեզի պետք է դատեն։ Դա խաթեն։ Արա ի՞նչ, ոչի բան չկարացակ, անեք արա։ Խոսում ենք, ի՞նչ պետք է անենք, մեր համար զրուցում ենք։ Դու հազիվ էլ խոսաս։ Շողեր, այստեղ։ Հա։ Արի։ Արի մյա դիվերը տականան, ծրակ հասկանան, ոնց պետք է դա ամեն ինչ արվի, էլի, հա։ Հա, հա, կյանքս, ես է ջերուցումը միացնեմ ամենաբարձրի վրա կա։ Այ քո անդար, ես ասում եմ աթաշը։ Արա ոչ մի մոտ ես քաշը, դա էլ լավ է։ Ես ասում եմ, ոնց ուզում ես արա, հա։ Իսկ մենք շարունակում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութ սրահներին, շնորհակալություն ենք հայտնում New York-ի խանութների ցանցին։ Շնորհակալություն ենք հայտնում Tadeusian London խանութ սրահին, որը գտնվում է Հյուսիսային Պողոտայում, շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն ենք հայտնում Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, եւ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Դե ինչ, սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, այս շաբաթվա համար պատրաստել էինք այսքանը։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։